տեղամասերի հասցեները, այսինքն որտեղ որ տեղամասեր կազմավորվել, նշանակում են տեղական ինքնակառավարման մարմինները։ Այս ընտրությունների մի քանի դեպքեր են, երբ որ տեղական ինքնակառավարման մարմինները, քանի որ համապատասխան դպրոցը, մանկապարտեզը գտնվել են վերանորոգման փուլում, խնդրանքս, որտեղ ես չգիտեմ, որ դեպքի մասին եք ասում, կարող եք գրավոր ներկայացիք, մենք ուսումնասիրենք, հասկանանք, թե ով այդ տեղամասը տեղափոխվում, որտեղ տեղամասերի հասցեներ, այսինքն որտեղ պիտի լինի տեղամասային ընտրական հանձնաժողովը, շենքը նկատի ունի, հասցեն, սահմանում են տեղական ինքնակառավարման մարմինները։ Այս դեպքում ենթադրում եմ Երևանում, չէ՞։ Ավան առիջում են երբ որ դուք մեզ գրավոր եք ասում, դուք որտեղ եք տեղամասը, մենք այդ քաղաքապետարանից կհասկանանք, թե ինչա ձեր նախկին տեղամասը, ասենք եղել, չգիտեմ, մի հասցեում, հետո հայտնում եք այլ հասցեում։ Պարոն Հովակիմյան, նախնական գնահատվող, որ ինչ է կարծում հնարավոր, որ իսկապես ձայները այնպես հաջողական իրականացնել փոխվեն, որ իսկապես բարգավաճ հասարակությունը։ Հարգելիներս, ես նման նախնական գնահատական չեմ կարող տալ, չեմ տա, որովհետև կներեք մեր մինչև ընդհանուր process-ը չավարտի, ընդհանուր գնահատական չավարտի, ես եւ իմ գնահատականը լինելու պետրոկրատական հանձնաժողովի որոշում կստանա։ Ես միտում եմ տեսնում, ասում եմ, որ կպան տեսել է, որ երեք չեն կարող կազմել, այդ ժամանակ արդեն Հարգելի լրագրողներ ջան, ո՞րտեղ ես կրկնում եմ։ Հարգելի լրագրողներ, հրապարակված, տեսեք, նախնական արդյունքները հրապարակվել է 2005 տեղամասների տեղամասենտրական հանձնաժողովի քաղաքացիների արձանագրությունները բոլոր են քաղաքականներ, որոնք օրինակ ուժեղ Հայաստանում դեսանց քննադատություն կան արձանագրությունների պատճենների ձեռքբերել, որտեղ մի քիչ մեծ է, մեկ է տնացություն կրում։ Այսինքն ամեն ինչ թափանցի գնում է։ Տեսագրությունները ամբողջ գործընթացը տեսագրված է։ Հիմա ներկայիս վերահաշվարկային իրականություն կրկին ուղիղ եթերում է իրականացվում։ Այսինքն այստեղ ունենք դեպք, որ Ջորջան, հարգելի լրագրողներ, կրկնում եմ, ձայները 4 դեպքում, 4 տեղամասում սխալամուտք արվել չի պակասել, այսինքն չի եղել, այսպես ասենք, ինչ-որ թիվ, որ այդ թիվը պակասել է, չէ, եղել է սխալամուտքագրում, որի արդյունքում կազմվել է նախ քվեարկության նախնական հարգելի լրագրողներ, կրկնում եմ, կա արձանագրություններ, այդ արձանագրությունները կենտրոնական դրական հանձնաժողովն է մեծ իր տրամադրության փաստաթղթերն են, այդ փաստաթղթերում գրված այդ 77, հասկանում եք, այսինքն խնդիրը այն է, որ իրենք որտեղից են իմացել, որ իրենց ձայնը, ասենք 77 էր, այլ մեկ չէ, մեր արձանագրությունները, մեր քաղաքացի, եթե մեր արձանագրությունները չարտացոլեին այդ պատկերը, իրենք դրա մասին չէին էլ իմանա, բայց այդ քաղվածքը, որ տրվել է վստահված անձանց, տրվել է այդ արձանագրությունների հիման վրա, այլ կերպ ասած, եթե եղել է 5 տեղ սխալ մուտքագրում, այդ շտկվելու է, այս փուլը, կներեք, դրա համար չենք ասում, ասում են նախնական արդյունք, չենք ասում, չէ, վերջնական արդյունքն է։ Հարգելից, երբ որ կա արձանագրություն, ոնց է տեղի, կարող եք ինձ ասել, երբ որ կա արձանագրություն, որտեղ որ գրած է, որ այս քաղաքական ուժը այդ տեղամասում ստացել է այսքան ձայն, հիմի, ասենք, իրենք չհայտնաբերին, մեկը մեկ ուղղելու է։ Լավ էլի, Ջորջան, ես ոչ եմ անում քաղաքական գործիչները, քաղաքական կուսակցությունները, իրենց քաղաքական բանավեճը, իրենց քաղաքական գործան ոնց շավարում են, թող հեռախոսը դեռ պահեց։ Հարգելիներս, ուրեմն տեսեք, արձանագրությունները 2005-ատ արձանագրություն։ Հեռախոսը հետ։ Եթե ձեզ հետաքրքրում է, այդ արձանագրությունները կանք հնարություն տակ ուզում եք, չգիտեմ, նկարեք, ով որ ցանկանա կարող է անգիր անել, բայց
կա 2500 արձանագրություն, այդ թվում այն արձանագրությունները, որտեղ որ արձանագրած են այն թվերը, ինչ որ մեր բարգավաճ կուսակցության գործիքները արձանագրել են, որը այս է մեր թվերը։ Եթե ուզում եք, խնդրեմ ծանոթացեք ի ներկայացին ընդհանուր վերահաշվարկը եւ այն ճշգրտված կողմը հրապարակվել է։ Պարոն Հովակիմյան, ուզում եմ իմանալ կան ընտրատեղամասեր, որտեղ կանոնավորված ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու դիմումներ եք ստացվել, եթե բայց ավարտել միանգամից եւ քննարկվել է հնարավոր սցենար կա։ Ես կարող եմ ասել, որ այս պահին մեկ նման դիմում ունենք։ Որ ընտրատեղամասերի ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը 12/13 տեղամասեր կապված նման դիմում է ներկայացրել։ Այո, այդ տեղամասն է, հարգելի գործընկերներ, որտեղ որ քվեարկությանը ժամը 6-ի սահմաններում պարզվեց, որ քաղաքական ուժերից մեկի քվեատերտիկա 8 համար է։ 8 համարի քվեատերտիկը մեզ համար անհասկանալի պատճառներով չի եղել, ու ժամը 6-ին է դա պարզվել, երբ որ ընտրողն է պահանջել, ասենք ընտրողը պահանջել է, որ ասել է եւ այդ ժամանակ այդ մի դիմումն է պարոն այս բանին իսկ քննարկել եք կամ այսքան որոշումներ եք։ Տեսեք, բոլոր գնահատականները տրվելու են առաջիկա օրերին եւ ամեն ձեր բոլոր հարցերի պատասխանները արտացոլվելու արդեն հունիսի 14-ի որոշումի մեջ։ Պարոն դուք լրագրողներին եք դրականորեն զրկին ծանոթ լինել, իսկ հանձնաժողովի նախագահները ծանոթ են դրականորեն զրկին, օրինակ 8-ի կոտորապ 20 ընտրատեղամասում Լյուդվի կանոնով հանձնաժողովի մի նախագահ մեզ թույլ չէր տալիս պարզապես դուրս գալ ընտրատեղամասից, պնդելով, որ պետք է մինչև վերջին քվեատերտիկի հաշվարկը արձանագրության կազմում է ներսում եւ վստահաբար հետո պարզվեց, որ նա ոչ տեղյակ է, որ 8-ից հետո լրագրողները Պարոն Կիրակոսյան, ես ներողություն եմ խնդրում ձեզանից, որ 16000 հանձնաժողովականներից մեկ հոգի, լավ 10 Ժորժ ջան, ես ձեզ ասում եմ այդ խնդիրը, որ ժամը 8-ից հետո հանձնաժողովում գտնվելու իրանք ունեցողները տեսեք, 10 չի շատ է։ Ամեն ընտրությունից առաջ մենք այդ հատկապես այդ խնդրի վրա մեծ ուշադրություն ունենք, բայց կներեք գտնվում են հանձնաժողովների նախագահները, չգիտեմ, քարտուղարները։ Տեսեք, իրենք քննությունը, այսինքն թեստը, բարի հաջող հանձնում են, գալիս են, դասընթացներին են անում, բացատրում են, բայց որ ասենք իսպար չլինի, մեկը տեսալ, ազանգը ստանում ենք, որ, չգիտեմ, վստահված անձն է ուզում փոխվի, օրինակ, դա էլ կարող լինի, չեն թողում, տեխնացուն է ուզում, ասենք 8-ից հետո մտնի ներս, չեն թողում, հա, լինում է, ես ասում եմ, այս դեպքում 16000 մարդ ընդգրկված հանձնաժողովներում երևի մոտավորապես մի 10 նման ազանգ է եղել, մեր համար սա, ես ասեմ, ձեր համար, քան որ ձեզ է վերաբերում, ձեզ համար դա աշխարհացունց իրադարձություն է, ես հասկանում եմ, բայց մեր պարագայում, երբ որ օրենք, տեսեք, պարոն Կիրակոսյան, ես հորդորում եմ ձեզ, որ օրինակ հաջորդ ընտրություններին դուք գաք ինքներդ հանձնաժողովի նախագահ աշխատեք։ Ես չեմ կարող, եւ գնանք վստահված անձը իրավունք ունի ինչ-որ հարցեր բարձրաց կարգադրություն ներկայաց ընտրատեղամասում ուժեղ Հայաստանի վստահված անձը եւ զգում էր ինչպես զուգը ջրում եւ ինչ վստահված անձը իրավունք չունի ոչ հանձնարարություններ տալու, ոչ կարգադրություններ տալու, վստահված անձը իրավունք չունի միջամտելու, խոչընդոտելու ընտրական հանձնաժողովի աշխատանքը։ Եթե վստահված անձը որևէ բան է նկատում, ինքը պետք է նախագահին կամ քարտուղարին իր դիտարկումը ներկայացնի, բայց ձեր նկարագրած երևույթը ինչ որ պարագաներում լինում է։ Եվ մենք ամեն անգամ բոլոր ընտրություններից հետո այդ հավաքագրում ենք այդ խնդիրը ու նորից հաջորդ ուսուցման ժամանակ կրկին անգամ այդ հանգամանքի վրա ուշադրություն ենք դրանում, բայց կրկին հանձնաժողովի նախագահին չկներ ստանում։ Ըստ մեկ օր չի, նախագահի պարագայում ստացվում է աշխատանքային փուլը մոտավորապես 3 օր, եթե չեմ սխալվում մոտ 150,000 դրամ է, բայց մոտ 150,000 կարող է մի փոքր քիչ։
խփող չէ։ Շնորհակալություն։ Ես վերադառնամ իմ գործին։